Փարեվցեց Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Պատմության մեջ առաջին անգամ Երևանեն վան չվերթ կայացեր է։ Ստեփանագերդի մեջ պիտի կազմակերպվի արևային Արցախ խորաքիրով գործարար համաժողով։ Մովսես Ափելյանը նշանակվել է Քուդերեշի դեղեկալ։ Կիպրոսի իշխանությունները Թուրքիա հորադող նավի աշխատագիտները ցերբակալելու գարկատրակիր դվեր են։ Սուրիա վերադարձել է ավելի քան 256,000 փախստական։ Հավանական է, որ վերականգնվի Գիլիկո հայկական օշինի թղիակը։ Ստանսնամինը ֆիլմ նկարահանել է Հայաստանի դաջարներու մասին։ Հրաբարակ թերթը գրել Հայաստանեն առաջին անգամ պատմության մեջ Երևան վան չվերթ կայացեր է։ Թրիչկը դևեր է 35 րոպե վրացական օթանավով։ Մայիսի 39 համահայկական խաղերու պատվիրակությունը այս չվերթով մեկներ Արևմտյան Հայաստան օգոստոսի 6-ին բացվելիք խաղերու շահը Մուսալերան կակաթին վարելու համար։ Պատվիրակության ղեկավար համահայկական խաղերու կազմկոմիտեի նախակահ Իշխան Զաքարյանի ղեկավարած պատվիրակությունը ընդուներեն Վանի քաղաքապետերը, հանդիպման ժամանակ Զաքարյանը քաղաքապետներուն հրավիրել է Երևանի մեջ ներկա գտնվելու խաղերու բացման արարողության, ինչպես նաև քննարկվել է Երևան վան կանոնավոր չվերթ կազմակերպելու հարցը։ Հունիսի 15-ին Արցախի Վալեքս Գարդեն հյուրանոցային համալիրեն ներս տեղի պիտի ունենա Հայաստանի արևային էներգետիկայի առաջադար ընկերություններեն մեկուն Շտիկենի նախաձեռնած գործարար համաժողովը։ Նպատակը նպաստելն է արևային էներգետիկայի ոլորտի սրընթաց զարգացման Արցախի մեջ, մեկտանիքի դակ հավաքելով բոլոր շահագրգիր կողմերը, որոշում կայացնողներուն ու պետական գործիչները։ Արևային չհրատակածուցիչները առավելքան պահանջված են անոնք ծառայեն ավելի քան 20 տարի։ Շտիկեն արևային չհրատակածուցիչները շատ մաչելի են և խնայող։ Մագիկ գլխավոր քարտուղար Անտոնիո Կուդերեշը այսօր հայտարարել է Մովսես Ափելյանին Մագիկ գլխավոր համաժողովի և ժողովներու կառավարման վարչության հարցերով գլխավոր քարտուղարի դեղակալ նշանակելու մասին։ Մովսես Ափելյանը ունի խաղաղության, անվտանգության, հագամարտություններու կարգավորման, բնակավարները ներս գործունեության 25-ամյա փորձ, ղեկավարել է գլխավոր համաժողովի անվտանգության խորհրդի և ձեռակիրներու հիմնադրամներու գործադիր խորհրդներու շրջանակներեն ներս շարքը գործընթացներ։ 2011 թվականի ապրիլը մինչև 2016 թվականի մարտը ստանցնելով Մագի անվտանգության խորհրդի հարցերով բաժամունքի դնորենի պաշտոնը, Մովսես Ափելյանը խորհրդատվության դրամատրեր է անվտանգության խորհրդի նախակահին անդամներուն, ինչպես նաև անորոժանթակ մարմիններուն, անոր աշխատանքներուն, գործարգումներուն և ընթացակարգերուն առնչվող հարցերուն վերաբերյալ։ Ավելի վաղը ստանցներ է գլխավոր համաժողովի վարչական ու բյուջետային հարցերով կոմիտեի և ծրագիրներու համագարկման հարցերով կոմիտեի քարտուղարի պաշտոնները։ 1998-2003 թվականներուն եղել է Մագի մեջ Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչը, իսկ մինչ այդ մշտական ներկայացուցիչի դեղակալը։ Կիպրոսի Հանրապետության իշխանությունները Կիպրոսի մերձակայքին Արաբնիա ձանձաղուտները հորադելու եկած Ֆաթիհ թրկական հորադիչ նավի անձնակազմի անդամները ցերբակալելու գարկատրակիր դվեր են։ Ինչպես նաև այսօր մասին կդեղեկացնի Արմեն Պրեսը, թե հունիսի 10-ին հայտնել է դեմիրորեն թրկական գործակալությունը։ Գործակալության դեղեկատվության համաձայն գարկատրակիրը միջազգային ուժ ունի։ Հյուսիսային Կիպրոսի թրկական հանրապետության կառավարության ղեկավար Էրսին Թաթարը դադարել է Նիգոսիո այդ քայլը, զայն համարելով անօրինական։ Անցյալ շաբաթ Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հայտարարել էր Արաբնիա ձանձաղուտի հանքավայրերու նկատմամբ Կիպրաթուրքերու իրավունքները պաշտպանելու իր երկրի պատրաստակամության մասին, իհարգին զինուժերու միջոցով։ Թուրքիան կհայտարարել, որ հորադումը պիտի շարունակվի 4 ամիս մինչև սեպտեմբերի 3-ը։ Ավելի քան 256,000 փախստական Սուրիա վերադարձել է Լիբանանի և Հորդանանի սահմաններով, այսօր մասին հունիսի 10-ին հայտարարել է Ռուսաստանի Թաշնության Պաշտպանության Կառավարման ազգային կենտրոնի պետ զորավար քնթաբեթ Միխայիլ Միզինցևը, կդեղեկացնե ՌԻԱ Նովոստին։ Լիբանանի և Հունաստանի իշխանություններուն հետ Սուրիո ղեկավարության հետևողական համատեղ աշխատանքը գայուն թրական արդյունքներ կբերե քաղաքացիներու երկիր վերադառնալու գործին։ Ասել է ան սահի դարած պախաստականներով վերադարձի հարցերով Ռուսաստանի և Սուրիո միջքերադեշական համատրող շապներու համադեղ նիստի ընթացքին։ Զորավարը նշել է, որ վերջին ժամանակներում վերադարձողներուն հոսքը ավելցեր է և օրական գազմեր է մոտավորապես 2000 մարդ։ Արևմտյան Հայաստանի Մերսին Նահանգի Չամլեի այլակավարի մեջ ավերակ վիճակի մեջ գտնվող Գիլիկիո հայկական օշինի թղյակը վերականգնման կարիք ունի։ Այսօր մասին գաղորդի թրկական թողան լրատվական գործակալությունը, աղբյուրի փոխանցումը Սույն հայկական միջնադարյան թղյակը 10-րդ և 11-րդ դարերուն հայերու կողմէ գործածվեր է և պաշտպանական նպատակներով, սակայն ներկայիս ավերակված վիճակ ունի։
դեղի բնակիչները կհանգստանան, թե թղիակը շուտով ամբողջովին կգրնավերանալ։ Աղբյուրի փոխանցումը թուրքական քաղաքացիները կբահանջեն վերականգնել ձայնը զբոսաշրջությունը զարգացնելու նպատակով։ Այսպես, Անկարային Ադանա այցելած քաղաքացի մնշերը ամրոցը ողբալի վիճակի մեջ կգտնվի։ Երեխաները ցանկացան տեսնել ձայն, փերիզիրենք, բայց լրիվ քանդված է։ Գվախնան ներս մտնել է, կան հանգստանան, որ երեխաներուս վրա գրնակարինալ։ Ընդան յոքանթերց ամրոցը տեսնելու եկած մեկ ուրիշ զբոսաշրջի գալ բանջար է, որ վերանորոգման աշխատանքները հնարավորին չափ շուտ սկսեն։ Կոմպոզիտոր ռեժիսոր Ստասնամինը Հայաստանի հնագույն դաջարները վերնակիրով ֆիլմ նկարահաներ է։ Այնուամենայնիվ ներկայացուցիչը ֆիլմ նկարահանելու իր քաղաքը Մանգութենեսի վեր Հայաստանի ինձի համար գաղարտական երգիր էր, որու մասին միշտ կխոսեր մայրս, իսկ հերավոր լեռնային քողին մեջ գեղեցիկ ու վիբագան սանահին անվամբ ձներեն բաբս ու իր եղբայրները։ Նաև բարձվեցավ, որ ես ալ հայ եմ։ Քանի մի տարի առաջ իր ընկեր Ռուբեն Վարդանյանին հրավերով նամինը եկել է Հայաստան երկար ժամանակով։ Ան այցելել էր Փազում Քեղադեսիլ վայրեր, դեսերը հանրահայտ պատմական հուշարձանները, բազմաթիվ հին ամենի դաջարները եւ այդ ամենը նկարահաներ է։ Այդ միսով ֆիլմը ստեղծվել է, որն ըստ էության երաժշտի յուրատեսակ վերաթարցնե իր պատմական ու մշակութային արմատներուն, կփոխանցե panorama.am-ը։ Հանրահայտ երաժիշտ Ստասնամինի իսկական անունը Անաստաս Միկոյան է, անխորհրդային pedagogan ուսակցական քորձիչ Անաստաս Միգյան Թորնե։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ասկայն ակադեմիական երգչախումբի համերգ դաթևի մեջ։ Ես հավելվագյան բողջական դարպերագը ներկայցված արյո մդյան Հայաստանի բետական հերուստադեսության բաստոնական գայք է չեն, մնացեք խաղությամբ։